Բարի երկու հարգելի բարեկամներ, ես Արամ Կարսյանն եմ եւ House to Home հաղորդաշարը սկսում է հենց հիմա։ Բարի երկու հարգելի բարեկամներ, սկսում ենք մեր հաղորդաշարը, House to Home հաղորդաշարը եւ ես Արամ Կարսյանն եմ, ինչու ոչ, այցելեք aramkarsyan.com եւ այնտեղ կարող եք search like an agent։ Սա իհարկե այս ծառայությունը ձեզ առաջարկում ենք ձրիաբար, կարող եք aramkarsyan.com այցելելով սխմեք այդ կոճակը, search like an agent կոճակը եւ տեսնեք թե շուկայում ինչ տներ են վաճառվում կամ վաճառվել ձեր ցանկացած շրջանում, իհարկե ձեր ինֆորմացիան դնելուց հետո ձեզ կուղարկվի հատուկ ձեր անձնական username եւ password-ը, ստուգեք ձեր email-ը, ձեր email-ին կուղարկվի սա եւ որից հետո կարող եք մտնել մեր website-ով եւ տեսնեք թե իհարկե պարամետրները կարող եք դնել որ քաղաքում եւ ինչ գնի տուն եք նայում, condominium կամ townhouse կամ որևէ տուն, որևէ շրջանում կարող եք նայեք եւ իհարկե սա նորից առաջարկում ենք ձեզ ձրիաբար aramkarsyan.com այցելելով կարող եք այս գործիքը օգտագործել իշխան ձեզ։ Իհարկե ինչպես ամեն շաբաթ նախ բոլորիդ նոր տարին ուզում եմ շնորհավորել մի քիչ ուշ ձևի, բայց ցանկանում եմ ձեզ բոլորիդ ուրախ եւ առողջ տարի եւ այս տարի շատ ավելի աշխուժություն ենք սպասում անշարժ գույքի շուկայի մեջ եւ լոների մեջ, որից հետ մի քիչ հետո պետք է խոսենք, այս շաբաթ ձեզ բերելու ենք եւ պետք է խոսենք թե շորտսելերի մասին եւ ինչ է շուկայում կատարվում, շորտսելերի վիճակը ինչ է եւ իհարկե պետք է խոսենք լոները, ֆայնանսինգը, տան անշարժ գույքի ֆայնանսինգի շուկայում ինչ է սպասվում եւ ինչ վիճակի է հիմա, որովհետեւ նոր օրենքներ անցան ուժի մեջ հունվարի 10-ից հետո եւ պետք է խոսենք զանազան կներեք զանազան անշարժ գույքի նորությունների համար եւ ձեզ պետք է բերենք իհարկե ինչպես ամեն շաբաթ այս շաբաթվա interest rate-երը ինչով փակվեցին այս ամենը եւ շատ ավելի, մնացեք մեզ հետ այս ծախուտներից հետո։ Եթե դուք ուզում եք ձեր տունը վաճառեք, իհարկե կարող եք հեռաձայնել 818-275-1115 հեռախոսամարով։ Հիմա դիտենք այս ծախուտները, մեր նոր այս շաբաթվա ծախուտները եւ կվերադառնանք եւ կշարունակենք։ Մնացեք մեզ հետ։
Շարունակում ենք մեր հաղորդումը, հարգելի բարեկամներ, ես Արամ Կարսյանն եմ եւ դուք դիտում եք Հաուստոմ հաղորդաշարը եւ այս շաբաթ իհարկե նորություններ ունենք, լավ նորություններ ունենք, պետք է խոսենք շորտսելերի մասին եւ ինչ է շորտսելը եւ ընդհանուր 4 ամենահայտնի հարցերը, որ ովքեր որ մտածում են շորտսել, շորտսելի ճանապարհին անցնեն եւ փորձել են long modification անել եւ չի ստացվել եւ դժվարություն եք ունենում ամսե վճարները վճարելու եւ ձեր տան պարտքը ավելի շատ է քան թե շուկայի արժեքը, դա իհարկե շատ պետք է բանիմաց ձևի կատարվի, իհարկե դրա համար պետք է հանդիպենք, խոսենք, մի քանի հարցեր տանք եւ տեսնենք արդյոք շորցելը ձեզ համար ճիշտ քայլն է թե ոչ։ Առաջի հարցը նա է, որ արդյոք ամսե վճարներս, եթե ժամանակին վճարում եմ, շորցել կարող եմ անել թե ոչ։ Շատ անգամ պատասխանը այս կողմից այն կողմից լսում ենք, որ ոչ, պետք է ամսե վճարները հետ լինեք, նոր կարողանաք շորցել անեք, դա ճիշտ չի, հատուկ պրոգրամ կա, որ կարող եք ձեր ամսե վճարները ժամանակին վճարելով նորից կարողանաք որակավորվեք շորցելը կատարելու համար, եւ եթե իհարկե նորից եմ կրկնում, որ պետք է հանդիպենք, խոսենք, տեսնենք ընդհանուր ինչպես դուք կարող եք որակավորվեք, որովհետեւ հատուկ գայդլայններ կան, որ այդ գայդլայններին պետք է համընկնի ձեր իրավիճակը։ Եվ երկրորդ հարցը, իհարկե երբ ամսե վճարները վճարում եք, նորից կարող եք շորցել անեք, եւ երկրորդ հարցը, այդ տարբերությունը, որ ձեր պարտքը ավելի շատ է եւ ավելի քչով եք ծախում, այդ տարբերությունը արդյոք ձեր վրա է մնում թե ոչ, պատասխանը ոչ։ Ընդհանրապես, երբ որ այդ պարտքի տարբերությունը եւ դուք ցածրով եք ծախում, այդ պարտքի տարբերությունը բանկը ջնջում է, իհարկե ձեզ 1099 կուղարկի, որը որ իհարկե դեռ սպասում ենք, որ այդ ժամկետը երկարացնեմ, որը կոչվում է debt forgiveness, որպեսզի դրա վրա tax չտաք։ Ուստի, այո, կարող եք դուք շորցել անեք եւ ոչ, այդ պարտքի տարբերությունը ձեր վրա չի ընկնելու։ Ուստի, դա հարցերից մեկն է։ Եվ երրորդ հարցը, շատ կարևոր հարց է, եթե investment property է, արդյոք կարող եք շորցել անել թե ոչ, դժվար է ավելի, թե ավելի հեշտ է։ Տարբերություն չկա, եթե դուք դժվարություն եք ունենում ամսե վճարները վճարելու եւ ձեր investment property-ն իրեն չի արդարացնում եւ ընդհանրապես ֆինանսական ինչ որ ճգնաժամի մեջ եք, անպայման կարող եք շորցել կատարեք, ուստի դա էլ երրորդ հարցն էր։ Եւ չորրորդ եւ ամենակարևոր, ամենաշատ հարցը, որ ինձ տրվում է, իհարկե շորցելից հետո արդյոք կարող եմ նորից տուն գնել թե ոչ։ Այո, պատասխանը այո է, եւ ընդհանրապես օրենքի ըստ օրենքի հիման վրա 24 ամիս հետո դուք կարող եք նորից դիմեք լոնի համար եւ տանտեր դինեք եւ որակավորվեք լոն վերցնելու բանկից։ Սա մեր 4 հարց եւ պատասխաններ, եթե հարցեր ունեք շորցելերի համար, իհարկե հեռաձայնեք 818-275-5115 հեռախոս համարով եւ սիրով կպատասխանենք ձեր հարցերին։ Հիմա մի փոքր դաթար վերցնենք, իհարկե այս ծախուտները, եւ եթե մտածում եք ձեր տունը վաճարեք, սա ձեր առավելությունն է մեր հետ գնալու, իհարկե մենք պատրաստ ենք, ես պատրաստ եմ ձեզ օգնելու, եւ շատ կարեւոր է, որ բանիմաց մեկի հետ աշխատեք, ովքեր որ հատուկ տան լիստինգներով են զբաղվում։ Եվ սա ձեր առավելությունն է, որտեղ ARTN-ի network-ով եւ հաղորդաշարները ընդհանրապես դիտում են 200,000 ընտանիք, ուստի եթե ուզում եք ձեր տունը վաճառեք, մի սպասեք, հեռաձայնեք 818-275-5115 հեռախոս համարով։ Հիմա այս փոքր դաթարից հետո կվերադառնանք եւ կշարունակենք, նայեցեք այս վաճառվող տունը։
Շարունակում ենք մեր հաղորդումը, հարգելի բարեկամներ, եւ հիմա պետք է խոսենք ֆինանսավորման մասին, անշարժ գույքի ֆինանսավորման շուկայում ինչ է սպասում 2014 թվականին։ Մի քիչ հետո իհարկե interest rate-երը պետք է բերենք ձեզ եւ պետք է խոսենք թե համատենք անցած շաբաթ եւ մեկ տարվա հետ ինչպես միշտ, սա իհարկե Freddie Mac-ի website-ի հիմա վրա են այս interest rate-երը։ Իսկ ընդհանրապես 2014 թվականին սպասում է, որ interest rate-երը պետք է սկսեն բարձրանալ։ Ինչու, մի քիչ հետո դա կբացատրենք, իսկ ամենակարևորը արդյոք հեշտանալու են լոները, թե ոչ, արդեն դեկտեմբերին հայտարարվեց, որ լոները ավելի ֆինանսավորումը անշարժ գույքի ավելի հեշտացրել են, եւ որը իհարկե առաջվա ստատիստիկայի հիման վրա 2012-ը համեմատելով 2013-ի հետ միջին FICO score-ը, ձեր credit score-ը ընդհանուր շուկայի մեջ 748-ով էին approval-ները ստացվում եւ հիմա 2013-ի դեկտեմբերին 727 FICO score-ով է միջինը qualify եղել loan-երի համար։ Ընդհանրապես FICO score-ը, բացատրեմ, FICO score-ը ձեր ընդհանուր 3 բյուրոների score-ն է, որը որ ընդհանրապես 300-ից մինչև 850 FICO score-ը, ամենացածրը 300 է, ամենաբարձրը 850։ Եվ իհարկե մեկ տարի առաջ, ինչպես ասեցինք, այդ 57% ովոր որ ֆինանսավորումով վերցրեցին անշարժ գույքը, իրենց FICO score-ը մոտ 57%-ը 748 FICO score-ով կարողացան ֆինանսավորում վերցնել, իսկ դեկտեմբերի 31-ին այդ score-ը մոտ 700-ի սահմաններում է, որը ինչ է նշանակում, արդեն բանկերը ավելի հեշտացնում են իրենց guideline-ները, որովհետև իրենք ավելի վստահ են անշարժ գույքի շուկայի հանդեպ, որովհետև տեսնում են, որ գները բարձրանում են ինքնստինքյան, դա ինքը անշարժ գույքը կապիտալ է ստեղծում։ Ուստի եթե մտածում եք, գիտեմ, այս կողմից, այն կողմից լսում եք, որ մեծ աղետ է նորից սպասվում, տանգները նորից պետք է իջնեն, այդպիսի բան ես չեմ տեսնում, եւ ձեզ իմ խորհուրդն է, որ հիմա այսօր ճիշտ ժամանակն է գնելու տուն, եւ եթե սպասեք, կտեսնեք, որ այս տարի մոտավորապես սպասում է 5-ից 10% տանգները պետք է բարձրանան։ Իմ կարծիքով ավելի 10%-ին մոտ է լինելու, որովհետեւ դեռ անշարժ գույքի պաշարը քիչ է, մի քիչ բարձրացավ անցած տարի, արդեն 4-ից 5 ամսվա պաշար ունեցանք, բայց հիմա արդեն 3 ամսվա պաշար է, որ դա նորմալ չէ շուկայի համար, եւ սա ինչ է նշանակում տուն վաճառողների համար։ Իհարկե, եթե մտածում եք ձեր տունը վաճառեք եւ մտածում եք արդյոք հիմա է ճիշտ ժամանակը, թե մի քիչ էլ սպասեմ, դա կապ ունի, թե ձեր քայլը ինչի համար եք ուզում այդ քայլը կատարեք։ Եթե ինչ որ հատուկ ինչ որ պայման ունեք, ձեր տունը պետք է վաճառեք եւ ինչ որ ավելի մեծ կամ ավելի փոքր տուն գնեք, իհարկե ձեր անձնական հանգամանքները պետք է հաշվի առնվի, եւ արդեն եթե այդպիսի քայլ պետք է անեք, անպայման սպասելու ժամանակ կարիքը չունեք, որովհետեւ կապ չունի, եթե մի բան եք գնելու, անպայման եթե սպասում եք այդ ձեր տան գինը ավելի բարձրանա, այդ ինչ որ գնելու եք, դրա գինն էլ պետք է բարձրանա։ Ամենակարևորը, որ եթե մրցակցություն չունեք շուկայի մեջ շատ, դուք որպես տան վաճառող առավելությունը ձեր ձեռքն է, ու ընդհանրապես տեսնում ենք, որ ճիշտ գնով, երբ որ շուկա է մտնում տունը, անպայման ավելի բարձր է վաճառվում եւ multiple offer-ներով մի քանի հատ հետաքրքրված գնորդներ են աճուրթի նման բանը ստեղծվում, որովհետեւ պաշարը քիչ է։ Եվ ամենակարևորը, շատ կարևոր է, թե ինչպես ձեր տունը մցվի շուկա եւ ինչպես վաճառվի։ Եթե ճիշտ ձևի, անլուրջ ձևի վերաբերվել այդ գործին, կարող է ձեր տան լիստինգը իր լրջությունը կորցնել։ Ուստի եթե հարցեր ունեք, հեռաձայնեք 818-275-5115 հեռախոսահամարով,
Եվ իհարկե այս փոքր դադարից հետո պետք է վերադառնանք եւ ինչպես միշտ խոսենք interest rate-երի մասին։ Եվ եթե մտածում եք տուն գնելու, անպայման կապնվեք մեզ հետ եւ ամենաառաջին ձեր քայլը պետք է լինի որակավորվել ֆինանսավորման համար։ Մի վատնեք ձեր ժամանակը, տներ նայել, քշել այս կողմ այն կողմ, ձեր բենզինը վատնելու, ինչեւ որ ձեր loan approval-ը չվերցնեք։ Եվ եթե հարցեր ունեք, կարող եք հեռաձայնեք 818-275-1115 հեռախոսամրով, նայեցեք այս ծախուտունը, կվերադառնանք եւ կշարունակենք interest rate-ի մասին խոսելով։ Մնացեք մեզ հետ։ Շարունակում ենք հարգելի բարեկամներ, ինչպես ձեզ խոս տվեցինք, նորից ուզում ենք խնդրենք, որ այցելեք aramkarsian.com եւ այնտեղ օգտագործեք ձեզ առաջարկված մեր ծրիաբար գործիքները, որ կարող եք search like an agent, եթե ուզում եք ձեր շրջանի տները նայեք ինչ արժի մոտարապես եւ կարողանաք գաղափար կազմել, թե եթե ուզում եք վաճառեք ձեր տունը, տեսնեք ինչ տներ են ձեր մրցակցությունը եւ ընդհանրապես եթե ուզում եք տուն գնեք, կարող եք տեսնել ձեր շրջանի տները կամ ձեր ցանկացած շրջանի տները ինչ գնի սահմաններում են եւ իհարկե եթե գնանք պաստարի վրա, ցույց տալ թե ինչ ու տարբեր գործիքներ են առաջարկում եւ եթե ձեր ամսե վճարները չեք վճարել, ձեզ առաջարկում ենք stop my foreclosure, կարող եք այս կոճակը սխմելով ձեր ինֆորմացիան դնեք եւ մենք ամիջապես կկապնվենք ձեզ հետ եւ կփորձենք bankruptcy-ի կարիք չունեք ֆայլ անելու ամիջապես, մենք կարող ենք նայենք, որակավորենք եւ ձեզ կօգնենք, որպեսզի կանգնացնենք ձեր foreclosure-ի օրը։ Եվ եթե ուզում եք ձեր տունը վաճարեք, նորից առաջարկում ենք ծրիաբար գործիքներ դրա համար, որ get your free home evaluation կոճակը սխմելով կարող եք տնեք ձեր ինֆորմացիան եւ մենք ամիջապես կկապնվենք ձեզ հետ, ձեզ համար պատրաստենք հատուկ report, որ կօգնի ձեզ կողնորոշվելու թե ձեր տունը արդյոք ինչքանով կարող է վաճարվել այսօր շուկայում։ Ուստի եթե հարցեր ունեք, հեռաձայնեք 818-275-1115 հեռախոսամարով եւ սիրով կօգնենք ձեզ։ Իսկ այս շաբաթվա interest rate-երը, ինչպես ամեն շաբաթ ձեզ բերում ենք, որպեսզի ավելի քաջատեղյակ լինեք, թե ինչ է կատարվում interest rate-երի հետ։ Սա իհարկե nationwide է, Ամերիկայի մասշտաբով interest rate-երը 30 տարվա interest rate-երը ցածիչան 4.41%-ով փակվեց, սա իհարկե միջին interest rate-ն է եւ 15 տարին փակվեց 3.45%, եւ 5 տարվա loan-ը fixed-ված loan-ը իհարկե, սա նորից 30 տարվա ամսե վճարները բաժանում են 30 տարվա, ուղղակի այս interest rate-ը fixed-ված է 5 տարով։
եւ իհարկե 1 տարին էլ նույն ձեւի 1 տարով է ֆիքսված եւ եթե նայենք մեր արեմության շրջանի միջին interest rate-ը այս շաբաթվա շատ լավ interest rate-ը իջան եւ ընդհանրապես ուզում եմ խոսել թե այս interest rate-ը ով կարող է վերցնել մի քիչ ավելի մանրամասը եթե բանանենք սա իհարկե 417000-ի loan պետք է լինի կամ ցածր եւ ձեր FICO score-ը պետք է լինի 720 կամ վերև եւ եթե այս որևէ պարամետրները այն չեն interest rate-ը մի քիչ կփոփոխվի ուղղակի սա ուզում եմ բացատրեմ որպեսի հասկանաք որտեղ մեկ-մեկ հարց են տալիս բա ինչու են այս rate-երը այսքան ցածր երևում բայց երբ որ գնում ենք loan վերցնելու interest rate-երը բարձր են ավելի եւ իհարկե այս interest rate-երը 30 տարին այս շաբաթվա 4.38%-ով փակվեց այս շաբաթ եւ 15 տարին եթե համատում ենք անցած շաբաթվա հետ շատ մեծ տարբերություն է interest rate-երը եւ իհարկե ինչու այս interest rate-երը ցածի չան դա իհարկե հատուկ report դուրս եկավ վերջի քառամյակում որ էկոնոմին իրենց սպասածից ավելի ցածր է աճը ուստի դրա հիմա վրա interest rate-երը interest rate-երը ցածի չան իսկ եթե այս ամեն ինչը համատում ենք այսօրվա rate-երը 1 տարի առաջվա հետ տեսնում ենք որ interest rate-երը դեռ 1 տարի առաջ ուղիղ նույն շաբաթվա հետ համատելով ավելի ցածր էին եւ ընդհանրապես որ նայենք այս աղյուսակին ça ձեր համար պատրաստեցի որպեսի 1 տարվա interest rate-երը տեսնեք թե ինչ վիճակ կրեցին եւ անցած տարի հունվարի 17-ին 3/4-ի եւ մոտ 3.5-ից ցածր էին interest rate-երը կապույտը իհարկե 30 տարին է կարմիրը 15 տարվա loan-ն է կանաչը 5 տարվա ֆիքսված եւ ամենավերջինը 1 տարվա ֆիքսված եւ տեսնում եք որ interest rate-երը գնալով բարձրանում են եւ սպասում ենք որ այս տարի interest rate-երը 5-ին պետք է մոտենան ուստի ձեր քայլը երբ առնեք ինչքան շուտ առնեք այդ քայլը իհարկե այդ interest rate-ը ավելի լավ interest rate կարող եք վերցնել շատ արագ ուզում եմ ձեզ ծանոթացնեմ այս շաբաթվա մեր listing-ին իհարկե որ դեռ շուկայում չէ գներեք շատ արագ ձևի ներկայացնեմ այո սա թահանգայում է եւ եթե փուլով տունեք թաունհաուսեք մանգալից որ փուլ ունենա մեջը սա դեռ շուկայում չէ ուստի 2 բեդրում 3 բաղնիկ 1246 square feet է իրեն բնակելի տարածքը ամենակարևորը association-ը շատ ցածր է association fin դա ընդհանուր բոլոր townhouse-ների ապրողները association fee ունեն ամսական եւ association fee-ն մոտ $260 է սա թահանգայում է գեղեցիկ վերանորոգված townhouse է սա եւ նկարները կթողնեմ որ նկարները ավելի խոսեն ինքը remodel եղած պատրաստի տուն է բեդրումները բավականին լուսավոր եւ խոհանոցը վերանորոգված եւ տեսնում եք granite countertop-երով եւ եթե հետաքրքրված եք իրեն տեսնեք նստատեղ ունի հատուկ դուրսը որ կարող եք նստեք դուրսը սա ամեն townhouse չունի իհարկե այս առավելությունը ուստի եթե հարցեր ունեք կարող եք հեռաձայնեք 8 2 7 5 5 1 5 հեռախոսամարով եւ սիրով կօգնենք ձեզ։ Իսկ եթե ինչ որ հարցեր ունեք, կարող եք այցելել aramkarsian.com եւ այնտեղ ձեզ առաջարկում ենք զանազան գործիքներ։ Հարգելի բարեկամներ, մոտեցանք մեր ավարտին, շնորհակալ եմ, որ միացաք մեզ հետ։ Իհարկե, շաբաթվա մեջ նույն հեռախոսամարով կարող եք կապնվեք մեզ հետ 818 275 1 1 5 հեռախոսամարով եւ միշտ պատրաստ ենք ձեզ
ճիշտ խորհուրդը տալու եւ օգնելու որևէ ձեր անշարժ գույքի կամ ֆինանսավորման հարցերով։ Կարող եք իհարկե հեռաձայնել 818-275-1515 հեռախոսահամարով։ Ես Արամ Կարսյանն եմ եւ բարի գիշեր, կտեսնվենք հաջորդ շաբաթ։